Բարձրացված Factor TV-ի եթերում ենք զրուցում ենք ազգային ժողովի Միքայել Խմբակցության անդամ Գևորգ Պապոյանի հետ։ Բարձրացված պարոն Պապոյան, առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, այսպես ասած, նախաձեռնել է առողջապահական նոր հարկ մտցնելու գործընթաց, մասնավորապես նախատեսվում է Հայաստանում սահմանել 2022 թվականին առողջապահության հարկ աշխատավարձի 6% չափով։ Տեղյակ եք դուք տարածվող դժգոհություններին, որոնք հաստատ ավելանալու են, մեծանալու են։ Տեսեք, իհարկե ցանկացած օրենք կարող է ունենալ եւ դժգոհումներ, եւ շահառուներ, եւ մարդիկ, որոնք ոգեավորված կլինեն այդ օրենքից։ Ես կարծում եմ, հիմա տեղի ունենում մի շատ կարևոր բան, ինչի արդյունքում մենք նաեւ վերջնարդյունքում այդ որոշումը պիտի կայացնենք կամ չկայացնենք։ Տեսեք, այդ օրենքը ազգային ժողովում չէ։ Հետևաբար ես չեմ մեկնաբանի, քանի որ չեմ խորացել օրենքի մեջ, չեմ կարդացել ամբողջությամբ եւ բնականաբար չեմ վերլուծել։ Անգամ այն կառավարության հավանությունը չի արժանացել։ Այն ընդհանրապես նախագիծ է, որը դրված է Իդրաֆթում, եւ այն ինչ հիմա տեղի ունենում, այսինքն ես երկու ձևի կարծիքել, օրինակ ին Facebook-յան ընկերների շրջանակում տեսել եմ մարդիկ, որոնք որ կարծում են, որ դա լավ գաղափար է, եւ մարդիկ, որոնք որ կարծում են, որ ոչ այնքան լավ գաղափարն ինչպես է վերաբերվում։ Հիմա կասեմ, թե բայց այսինքն այ հետեւաբար այն ինչ հիմա տեղի ունենում, հենց դա է հանրային քննարկում, եւ շատ լավ է, որ հիմա այդպես է տեղի ունենում, որովհետեւ երբեմն լինում է այնպես, որ օրենքը դնում ես, գաղափարը ներկայացնում ես, առաջին ընթերցում անցնում է, երկրորդ ընթերցում անցնում է, երբ որ մտնում է, այսպես ասած, արդեն ուժի մեջ, նոր սկսում են դժգոհություններ, կարծիքներ, եւ ըստ էության այդ ժամանակ դու ոչինչ չես էլ կարողանել։ Եվ շատ լավ է, որ հիմա եւ դրական եւ բացական բազմաթիվ կարծիքներ կա, որոնք որ պետք է ուսումնասիրել, հասկանալ։ Ես ինքս եւ այսպես ասած եւ այս կողմից եւ այն կողմից այդ ամբողջ այդ եւ ոգեվորության մեջ եւ դժգոհության մեջ տեսնում եմ որոշակի մտահոգություններ, որոնք որ անհրաժեշտ է այո քննարկել, եւ իհարկե նաեւ տեսնում եմ նաեւ որոշակի իհարկե դրական արձագանքներ, որոնք նույնպես պետք է քննարկել։ Իմ մտածումը հետեւյալն է, մենք պետք է գնանք առողջապահության պարտադիրապահպանության, հիմա ինչ եղանակով դա պետք է քննարկենք, դա կլինի ամբողջությամբ պետական բյուջեի հաշվին, մասամբ պետական բյուջեի հաշվին, դա կլինի 6% տեսքով, ավելի ցածր տոկոսի տեսքով, մեկ այլ եղանակով, համավոր եւ այլն ժամանակի հարց է, բայց եկեք այս պահին ես այդ օրենքի նախագծի մասին իմ կարծիքը չասեմ, որովհետեւ դրա համար պետք է նվազագույնը պետք է լուրջ ուսումնասիրել եւ բազմաթիվ կողմից հարցին մոտենալ։ Պարոն Պապոյան, այնուամենայնիվ դժգոհները այսպեսի մի բան ասում են համենայն դեպս, որքանով է արդար, երբ պետությունը պարտադրում է աշխատող մարդուն վճարել չաշխատողի կամ փաստացի աշխատանք ունեցող, բայց ծվերում գործունեությունը ծավալող քաղաքացիների փոխարեն, ըստ ձեզ որքանով է արդար։ Պետք է նորից եմ կրկնում, պետք է ուսումնասիրել սոցիալական արդարության հարց կա այնտեղ։ Հիմա նայեք ինչ տեսանկյունից ենք նայում։ Այո, լիբերալիզմի տեսանկյունից միգուցե ոչ այնքան արդար է, սոցիալի, այսինքն ընդհանուր սոցիալական արդարության տեսանկյունից արդար է, հա, պետք է այս մոտեցումները համադրենք, հասկանանք, այս պահին թույլ տվեք չմեկնաբանենք, որովհետև եւ ընդհանրապես ես այդ դա շատ լուրջ ու կարևոր հարց է, եւ իր հետևից նաեւ տնտեսական շատ լուրջ էֆեկտ ունեցող հարց է։ Պետք է, եւ դա ուղղակի այդպես ես կարծում եմ չի մտնի, այսինքն դա զուգահեռ օրինակ նույն եկամտային հարկը քայլ առ քայլ իջնում է, հա, միգուցե դա է զմացան դեպս 6%-ը շատ չի։ Եկեք հիմա հանրային քննարկման փուլում մենք ամփոփենք հանրության կարծիքը դրական բացական նաեւ այն մոտեցումները ընդհանուր, որոնք որ կան, բերենք մեկ դաշտ եւ վերջում քննարկենք։ Այս պահին եկեք այսքանով ամփոփեմ։ Հասկանալի։ Պարոն Պապոյան, նախկին վարչապետ Խոսրու Հարությունյանը այստեղ Factor TV-ի եթերում ասաց, որ դուք, այսինքն իշխանությունը, տնտեսությունը զարգացնում է նախկին իշխանությունների ներդրումների հաշվին, այսինքն դուք դեռ ձեր ներդրումները չեք արել տնտեսության մեջ։ Դուք համաձայն եք նրա հետ։ Բացարձակ իհարկե համաձայն չեմ, որով եւ բազմաթիվ թվերով բազում առիթներ եմ ունեցել պնդելու, որ նախկինում տնտեսությունը ստերության ցավոք սրտի անգամ չի էլ զարգացել, լուր մնաց նախկին իշխանության ներդրումների հաշվին զարգանա։ Ես ինձ օրինակ եմ բերել, ձեր եթերում էլ կբերեմ, հարգելի մեհեր, տեսեք,
2006 թվականին մենք ունեցել ենք 0.2% տնտեսականաճ։ Հիմա 9 ամսվա կտրվածքով ունենք 7.9% տնտեսականաճ։ Հիմա այս 9 ամսվա ընթացքում 100 միլիոն դոլարի կարգի մենք արտաքին պարտքը զուգահեռ պակասեցրել ենք։ Նույն, այսինքն նախկին իշխանությունների կուտակած պարտքը։ Իրենք այս 0.2%-ը որ տնտեսական աճ էին ապահովել, ընդամենը 0.2%։ Այդ տարի իրենք հնայի 7-8% չափով պարտք էին վերցրել, 850 միլիոն դոլար։ Ինչ որ իմաստով, ասեմ ձեզ, այո, նախկինների քայլերի հետևանքներն են հիմա մենք կրում։ Եթե դա նկատի ունի, ապա համաձայնեմ, այսինքն նախկինում տարին 800-850 միլիոն դոլար պարտք են վերցրել, հիմա այս իշխանություններն ու մեր ժողովուրդը ստիպված են իրենց վերցրած ու անարդյունավետ ծախսած պարտքերը փակել, ստիպված ենք, այլ ընտրանք չունենք։ Եվ այդ իմաստով, այո, իրենց գործը մենք պիտի, իրենց սկսած վատ գործը պետք է մենք լավ ճանապարով ավարտենք։ Եթե դա նկատի ունեն, դա է նկատի ունեցել, ապա այո, այդ վատ գործը լավ վերջաբանով մենք կավարտենք, բայց խոսել ներդրումների մասին եւ տնտեսական աճի մասին իրենց ժամանակ, դա ուղղակի չգիտեմ, ես այսպես ասեմ, Սերժ Սարգսյանի կառավարման ժամանակ Հայաստանը ավելի դանդաղ է զարգացել, քան աշխարհի տնտեսությունը։ Հիմա Հայաստանը ավելի քան 2 անգամ ավելի արագ է զարգանում, քան աշխարհի տնտեսությունը։ Հիմա սա ցուցանիշ է, թե ոչ։ Իր փաստարկն է, որ երբ ներդրումներ են անում, ներդրումների էֆեկտը երևում է 2-3 տարի հետո։ Դուք դեռ նոր եք եկել իշխանության եւ ձեր ներդրումները չեն կարող այդպես արագ էֆեկտ տալ։ Ոչ, ավելին ասեմ, երբ որ ներդրումներ են արվում, այդ օտարերկրյա ուղղակի ներդրումները, այո, այդ պահին, երբ որ օրինակ պատկերացնենք այսպես, հա, 100 միլիոն դոլար երկրի տնտեսության մեջ ներդրում է կատարում, երբ որ դու այդ պահին ներդրում ես կատարում, դա ուղղակի 100 միլիոն դոլարի ուղղակի ինվեստիցիա է տվյալ տնտեսության մեջ, 2-3-4 տարի հետո այդ 100 միլիոնը, երբ որ դառնում է 110 միլիոն, ներդրողը ուղղակի ներդրողը արտասահմանյան ինքը փողը դուրս է անում, հետ է տանում։ Դա է պատճառը, որ այսօր օրինակ մենք զուտ ներհոսքի պակասորդ ունենք, բայց ընդհանուր ներդրումները ավելացել են 130 միլիարդ դրամով։ Այսինքն հիմա այսօր Հայաստան անցած տարվա համար 130-135 միլիարդ դրամով ընդհանուր ներդրումները ավելացել են, բայց երբ որ շեշտադրումը դու միայն կատարում ես օտարերկրյա ուղղակի ներդրումների վրա, ինչպես օրինակ վերջին 2016-17 թվերին կամ 18-ի առաջի կեսում, երբ որ իրենք էին իշխանության հիմնական իրենց շեշտադրումը դա էր, դրա արդյունքը նա է, երբ որ այսօր դրեց 100 միլիոն դոլար որևէ գործ արար, ինքը ակնկալում է, որ դա գոնե պիտի մի 110 միլիոն դառնա, չէ՞, հետո որ դարձավ ու ինքը հայաստանցի է, թե չի, այդ գումարը ինքը երկրից բնականաբար դուրս է տանում։ Հիմա այստեղ դա, բայց դա չի նշանակում, որ օտարերկրյա ուղղակի ներդրումները վատ բան են։ Օտարերկրյա ուղղակի ներդրումները հրաշալի բան է, երբ որ դու կարողանում ես այդ արժեքի շղթայում, այդ ամբողջ շղթայում գումարի տեղաբաշխումից մինչև վերադարձ, կարողանում ես արդյոք դու արդյունավետ աշխատես, թե ոչ, կարողանում ես համապատասխան, ասենք, աշխատատեղեր ստեղծես, հարկեր հավաքագրես, հարակից օժանդակող արտադրություններ հիմնես կամ ծառայություններ հիմնես, այս դեպքում օտարերկրյա ուղղակի ներդրումները շատ ավելի արդյունավետ են լինում, քան տեղական ներդրումները։ Մնացած այլ պարագաներում, երբ որ դու այդ շղթայում չես կարողանում ապահովես բարձր արդյունք, ապա ավելի արդյունավետ է սեփական ներդրումները, այսինքն սեփական քաղաքացիների ներդրումները։ Պարոն Պապարյան, վերջերս հարցազրույցներից մեկում դուք մտահոգություն եք հայտնել, որ 2020 թվականը հարկային հավաքագրումների առումով բավական ռիսկային տարի է լինելու, ինչու՞։ Ոչ թե ռիսկային է լինելու, ես իմ մտահոգությունը, ըստեղության մտահոգություն չեմ հայտնել, ես հայտնել եմ, որ կան կլինեն դժվարություններ, բայց այդ դժվարությունների հետ մեկտեղ մենք 200 միլիարդ դրամ էլ ավելենք հավաքագրելու։ Հիմա այդ դժվարությունները որոնք են։ Ավտոմեքենաների ավելացված արժեքի հարկ եւ հարակից հարկերը 50 միլիարդ դրամի պակասորդա լինելու 2020 թվականին, 2019-ի համար 30 միլիարդ դրամ պակաս կլինի եկամտային հարկի համահարթեցումից, մոտավորապես 10 միլիարդ, այսինքն նախորդ տարվա համար 5-ից 7 միլիարդ դրամ նախատեսվում է, որ ավել վերադարձ կլինի եկամտային հարկի կապված հիպոտեկային շուկայի, այսինքն առաջնային շուկայից, երբ որ գնում են բնակարան ու եկամտային հարկով փոխհատուցում են այդ մասով։
մեր տնտեսությունը զարգանում է, զբոսաշրջությունը զարգանում է եւ 2020-ին էական աճել են tax free-ները 19-ին եւ 20-ին եւս 10-11% զբոսաշրջությունը աճելու է, հետեւաբար կարծում ենք, որ նվազագույնը այդքանով էլ կավելանա tax free-ները։ Եվ իհարկե բղնձի գները որոշակի իջել են, բայց դեռևս մեր համար շատ ընդունելի միջակայքում է։ Ահա այդ 5 ռիսկերն են, որոնք այլ հավասար պայմաններում մենք կարողանայինք, այսինքն եթե այդ այլ հավասար պայմաններում 300 միլիարդի կարգի կարողանայինք ավել եկամուտով արձանագրել, բայց այդ պայմաններում մենք արդեն իջել ենք թիվը 200 միլիարդի, բայց այն ինչ որ արձանագրվել է, ես ուղղակի վստահ եմ, որ կկատարվի, եթե իհարկե ես հավատում եմ, որ ինչպես եղավ 2019-ին, այնպես էլ 20-ին մենք պրոֆիցիտ ենք ունենալու եւ նույն այդ տնտեսական աճին է վերաբերվում։ Հասարակ եւ 2018-ին եւ 2019-ին մենք արձանագրել ենք ավելի բարձր տնտեսական աճ, քան նախապես նախանշել էինք, այսինքն 2019-ի դեպքում վստահաբար կարձանագրենք, դեռևս տարին չի ավարտվել։ Այնպես որ 2020-ին նույնպես ես ուղղակի վստահ եմ, որ շատ ավելի բարձր տնտեսական աճ ենք ունենալու, քան 4.9-ը, որ եւ այդպես էլ կա 4.9%-ը դա ամենապահպանողական, ամենավատատեսական, այսինքն երբ որ մի քանի վատ բան միանգամից մեր հաշվարկներով տեղի ունենան, այդ պայմաններում նոր տնտեսական աճը կլինի 4.9%։ Հասկանալի։ Իդեպ դուք կարող եք երաշխավորել, որ մինչև հաջորդ ընտրություններ Հայաստանի քաղաքացին շոշափելիորեն զգալու է իր կենսամակարդակի աճ։ Տեսեք, իրականում իհարկե կարող ենք երաշխավորել եւ պետք է վստահաբար դրա մասին անպայման խոսել։ Եվ ես ուզում եմ այդ երաշխավորությունը ամրապնդենք այն մեզ վերջին 1.5 տարվա ընթացքում մեր պատմության մեջ տեղ ունեցած փոփոխություններով։ Այն ինչպեսի փոփոխություն է տեղ ունեցել օրինակ Հայաստանի քաղաքացու կյանքում։ Չգիտեմ, ճանապարհային երթևեկության կանոնների հետ կապված խախտելու հետ կապված դժուտուգանքների միլիարդավոր դրամների ներել, բանկային դժուտուգանքների միլիարդավոր դրամների ներել, այլևս մեր քաղաքացիների հետևից ճանապարհային ոստիկանությունը եւ ճանապարհային ոստիկանության տեսա լուսանկարանող սարքերը չակերտավոր ընկած չէ, ոչ թե 5-5 հարաբերակցություն կուտակային կեսաթոշակի, այլ 2.5-7.5, այսինքն քաղաքացու վրա բեռի իջեցում, համահարթ եկամտային հարկ, որը 23-28-36 տարբերակից քիչնի կհասնի 20%-ի, ուսուցիչների աշխատավարձի բարձրացում 10%-ով, այս պահին դեռևս, նվազագույն կենսաթոշակի բարձրացում 16,000-ից մինչև 25,500 դրամ, 10%-ով 560,000 քաղաքացու կենսաթոշակի ավելացում հունվարի 1-ից, հրշեջների աշխատավարձի, միջին աշխատավարձի ավելացում 80-85,000-ից մինչև 130-140,000 դրամ, զինվորականների աշխատավարձի բարձրացում մինչև 30%-ով, ոստիկանների աշխատավարձի բարձրացում մինչև 20%-ով, պոլիկլինիկաների աշխատողների աշխատավարձի բարձրացում 20%-ով, Երևանի մանկապարտեզների աշխատողների աշխատավարձի բարձրացում 20%-ով, նվազագույն աշխատավարձի բարձրացում 23%-ով, որի շահառուն է 187,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, 55,000-ից 68,000, սրանք եւ այլ բազմաթիվ դրական փոփոխություններ, որոնք ընդհանրապես տեղի ունեցել 1-1.5 տարում, մենք միևնույն ժամանակ պետական բյուջեն այնպեսի կառուցվածք ենք տվել, որը եւ այսպես ասած ամբողջությամբ լիբերալ բյուջե չէ, ոչ էլ սոցիալական բյուջե է, համաչափությունը պահպանել ենք։ Եթե լիներ լիբերալ, ապա ծախսել, այսինքն եկամուտների ավելացում ամբողջությամբ կուղեինք ապագայի տնտեսական աճին, այսինքն միայն կկառուցեինք ճանապարհ, ջրանցք, ջրամբար, կամուրջ եւ այլն։ Եթե լիներ ինքը խիստ սոցիալական, ապա օրինակ 10%-ի փոխարեն տոշակները կարող էին ավելանալ 20%-ը։ Բայց մենք համաչափ ենք գնացել, որպեսզի ապագայում էլ հաջորդ տարիներին էլ կարողանանք օրինակ տարին 10-15%-ով այս ավելացումը սահուն ապահովենք։ Եթե մենք այդպիսի ավելացում կարողանանք ապահովել, ապա 3-4 տարի հետո բնականաբար մեր քաղաքացիների կյանքը էականորեն փոփոխված կլինի։ Արդեն իսկ մեր պետական բյուջեն հեղափոխությունից հետո ավելացել է 25%-ով, այսինքն մենք 25%-ով ավելացրել ենք մի բան, որը ձևավորվել էր 27-28 տարում, սա շատ բարձր ցուցանիշ է, սա մենք ոսկը մոտ 1 միլիարդի մասին է, 800 միլիոն դոլարից ավելի, միայն այս տարի 430 միլիոն դոլարով պետական բյուջեն կավելանա, մենք պատմական ամենաբարձր
թվային արժեքով պետական բյուջեն ունենք։ Մեր հնան առաջին անգամ 7 տրիլիոնի սահմանը հատել է, սա պատմական ամենաբարձր հնան է։ Եվ վերջին 12 տարիների համար մենք ամենաբարձր տնտեսական աճը կարձանագրենք այս տարի։ Պարոն Պապյան, այսօր փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ուղիղ չի պատասխանել այն հարցին, թե մյուս տարվա ապրիլից գազի գինը կբարձրանա, թե ոչ։ Եթե բարձրանա սոցիալական, ինչ միջոցառումներով եք թեթևացնելու ազդեցությունը, որտեղ դուք թվարկում եք աշխատավարձերի բարձրացում, որը ինչպես ասում են գազի գինը կտրում է։ Տեսեք, այս պահին եկեք մի կարևոր արձանագրում անենք, որ նախ Թավշյա հեղափոխությունից հետո ես չթաքցնեմ շատ-շատերը նախկին իշխանության շրջանակներում գոնե հույս ունեին, ես տպավորությունը ստացել են, որ ահա հիմա գազի գինը կթանկանա, սա կլինի, նա կլինի, ժողովուրդ դու կտենաք, ահա թե ում բերեցիք իշխանության եւ այլն եւ այլն, եւ ամեն դեպքում որոշ մարդիկ գոնե այդպիսի հույսեր ունեին։ Նախ անցած տարվա դեկտեմբերին մեր սպառողների համար, մեր տնտեսության համար գազի գինը որևէ փոփոխություն չի ենթարկվել, սա մեկ։ Դրան հաջորդեց հաջորդ փուլը, ահա հիմա տեսեք 20-ի հունվարի 1-ից դա տեղի կունենա, ցուրտ ձմեռ, տեսեք թե ինչ է լինելու։ Այստեղ էլ իրենց կանխատեսումները ի ուրախություն մեր ժողովրդի չիրականացավ եւ գազի գինը մինչեւ ապրիլի 1-ը հստակ չի թանկանա։ Հիմա ապրիլի 1-ից հետոյի հետ կապված ընդհանում են բանակցություններ։ Հիմա ով է ասել, որ թանկանալու է, կարող է եւ չթանկանա։ Սա մեկ։ Եվ երկրորդը, մեր համար այս պահին շատ ավելի կարևոր է, շատ ավելի կարևոր է։ Մենք ինչ օրինակ, եթե անկեղծենք իմ կարծիքը ասեմ, հա, ավելի լավ է պայմանական ասենք, թանկանա $10, բայց մենք ֆիքսենք դա 10 տարվա համար, քան թե թանկանա $5, մենք դա ֆիքսենք ընդամենը 1 տարվա համար։ Որովհետև տնտեսության համար, տնտեսության զարգացման համար, ներդրումների համար շատ կարևոր է, որպեսզի տնտեսվարողը, քաղաքացին ինքը երկարաժամկետ ժամանակահատվածում իմանա ինչ է տեղի ունենալու գազի գնի հետ։ Եվ այնուամենայնիվ ես կարծում եմ, որ ես չեմ ուզում խոսեմ այս պահին թանկացման մասին, եթե այդպիսի բան տեղի ունենա, ապա բնականաբար կառավարությունը, ազգային ժողովի իշխանությունները կփորձեն այնպես անել, որ մեր քաղաքացիների վրա նվազագույնը դա էական ազդեցություն չունենա, նվազագույնը էական ազդեցություն չունենա։ Այնպես որ այս պահին եկեք բավարարվենք այն ուրախալի տեղեկատվությամբ, որ այո, կարող էր եւ հունվարի 1-ից բարձրանալ, բայց հունվարի 1-ից չի բարձրանա եւ ձմռանը մեր քաղաքացիները կանցկացնեն ըստ էության այն նույն սակագնով, գազը կսպառեն այն նույն սակագնով, ինչ մինչեւ հիմա տեղի ունեցել։ Շնորհակալություն, պարոն Պապոյան։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Հիշեցնենք, որ մենք զրուցում էինք ազգային ժողովի Միքայել Խմբակոսյան անդամ Գևորգ Պապոյանի հետ։